Սկուլտուրականը կորտված մարդ լինելն էլ մի բան չի էլի։ Ամեն անգամ մտածում եմ, չընդունեմ քեզ, բայց հենց գալի հասնում ես դրանս, կրթությունս թույլ չի տալիս մտածածս անեմ։ Բայց որ իմանայիր ինչի համար եմ եկել այստեղ, կարողա դուրս չբացեիր իմ առաջ։ Եկել ես սպանելու։ Բայց դու երեխա չես, որ ազգային անվտանգության բարձրաստիճան պաշտոնյային իր կաբինետում խփես ու հեռանաս։ Բայց դու ոնց որ թե ամեն ինչ անում ես, որ ես քեզ հետ հենց այդպես էլ վարվում։ Չէ, չէ, ես հարգում եմ ինձ, հարգում եմ իմ կաբինետը, աշխատանքը, ես ոնց կարող եմ։ Վալերիկ, չես սսկվում դու, չես սսկվում, լավ չի, պատերազմել ես ուզում ինձ հետ ու պարզապես չգիտես, թե ոնց սկսես։ Կարաս պարզ խոսաս։ Արա մեղք չի են աղջիկը, հետ ինչի ես ուղը կերել ու զենք ես սարքել իմ դեմ, կարծում ես կեզ մտնակ ստացվի։ Ինչ աղջիկ լև։ Քեզ ժանոն պետք չի, դու չգիտեմ որտեղից որտեղ հետ աղջիկան գտել ես ու կարծում ես թե բոնուս ես շղել, կարծում ես թե չերես այդ աղջիկ կարող ես դուրս գալ իսկական մարդասպանի վրա, բայց ասեմ քեզ, որ փոխվել են խաղի կանոնները, Վալերիկ։ Վատ է էլի խելոք մարդու հետ գործ ունենալ։ Ես քեզ ոչ ահ կտամ, Վալերիկ, ու ոչ էլ զգուշացում ներկանում։ Պարզապես մի բան ուզում եմ լավ հասկանաս, ժանոյին չեն փակի, իսկ իմ դեմ դու ոչ մի ապացույց էլ չես կարող գտնել։ Ես միայն ուրախ կլինեմ, որ երկրում հանցագործությունը պակասի։ Հրա, քանի քո պեսներն ու Ադամի նման մարդիկ ես երկրում կան, հանցագործությունը հաստատ չի պակասի։ Քեզ մոռացար լև, թե դու ինչպես միշտ շատ համեստ ես։ Զգուշապրի, Վալերիկ։ Արժի, որ բոլորս դա իմանանք։ Հատկապես դու, որովհետև քո յուրաքանչյուր օրը կարող է դառնալ վերջինը։